Ողջույն ձեզ։ Հեռուստադիտողը հարցնում է, թե ինչու Աստված շատ հաճախ մանավանդ մեր դժվարությունների ու փորձությունների պահին չի միջամտում եւ մեզ չի օգնում տարբեր փորձություններից ժամանակից շուտ մեզ դուրս հանելով։ Իրականում տպավորությունն է այդպիսին, որ Աստված չի միջամտում մեր կյանքին մանավանդ դժվարությունների ու փորձությունների մեջ եւ միայն երբ որ արդեն դանակը հասնում է ոսկորին, ամենածայրահեղ պահին նոր Աստված միջամտում է եւ իր օգնությունը ցուցաբերում մեր հանդեպ։ Բայց սա առաջին հերթին, ինչպես որ ես արդեն ընդգծեցի, սա մակերեսային ձևակերպում է եւ առաջին հայացքից է մեզ այսպես թվում։ Սովորաբար մարդկանց մեջ կա այս պատկերացումն ու ընկալումը, որ Աստված անհասանելի է։ Եվ եթե Աստված անհասանելի է, նշանակում է, որ մենք չպիտի կարողանանք Աստծուն լիարժեք բացահայտել։ Սակայն մյուս կողմից, երբ որ մենք ընթերցում ենք Սուրբ Գիրքը եւ մասնավորաբար Նոր Կտակարանը, մենք բոլորովին այլ պատկեր ենք տեսնում։ Աստված ոչ միայն անհասանելի չէ, այլ Աստված մեր կողքին է, մեզ նման, եւ ապրում է աշխարհի վրա մարդկանց կողքին, ուրախանում, տխրում, հանդիմանում, գովում մարդկանց, եւ այստեղից մեզ համար կարևոր եզրակացություն է պետք անել։ Աստված անհասանելի է եւ ոչ թե դա է պատճառը, որ մենք չենք կարողանում Աստծուն ճանաչել, այլ որովհետեւ Աստված տալիս է իր մասին այնքան ինֆորմացիա կամ այնքան գիտելիք, որը անհրաժեշտ է մեր փրկության համար։ Որպեսզի մենք ծայրահեղության մեջ չընկնենք, պիտի հասկանանք մի պարզ ճշմարտություն, որ Աստծո մասին ամեն ինչ իմանալը չէ պայմանը, որպեսզի մենք Աստծո ներկայությունը մեր կյանքում եւ մանավանդ այս աշխարհում զգանք ու տեսնենք։ Հիշեք Նոր Կտակարանյան պատմությունները, Քրիստոսի երկրային կյանքի տարիները։ Քրիստոս իրականում մարդկանց կողքին էր, բայց քանի մարդ տեսան Աստծուն իդեմս Քրիստոսի եւ հավատացին։ Սա շատ կարևոր իրողություն է մանավանդ այսօր մեր կյանքի համար եւ մանավանդ երբ որ մենք փորձում ենք կազմակերպել մեր հոգեվոր կյանքը քրիստոնեական արժեքների եւ աստվածային պատգամների շրջանակներում, փորձելով դրանք իրականություն դարձնել։ Սա պարզ մարդկային եւ միամիտ ձևակերպում է, որ Աստված երբեք չի միջամտում։ Եվ որpիսի մենք Աստծո ներկայությունը տեսնենք, մենք պետք է Աստծո մասին ամեն ինչ իմանանք։ Արդյոք մենք պատրաստ ենք իրականում Աստծո մասին ամեն ինչ իմանալու։ Արդյոք այդ գիտելիքը Աստծո մասին, ամեն ինչ Աստծո մասին իմանալը մեզ համար օգուտ է եւ հոգեվոր շահ։ Իրականում մենք գուցե մարդկայնորեն վերաբերվենք այս հարցին եւ փորձենք պատասխանել, որ այո, շատ ավելի լավ կլիներ, եթե մենք լիարժեք ու կատարելապես ճանաչեինք Աստծուն։ Բայց որpեսզի մենք կարողանանք լիարժեք ճանաչել Աստծուն, առաջին խնդիրը եւ առաջին արգելքը դա մեր մեջ է։ Մանավանդ, երբ որ մենք Աստծուն փնտրում ենք մեզանից դուրս, այլ ոչ թե մեր մեջ, որովհետեւ Աստված ուրիշ ոչ մի կերպ չի հայտնվում մեր կյանքում, եթե ոչ մեր ներսից։ Աստված արտաքինից չի ազդում եւ արտաքինից չէ, որ Աստծո զորությունը եւ Աստծո շնորհները դրսեւորվում են մեր հանդեպ։ Այդ ամենը մեր մեջ է բացահայտվում, որովհետև ի սկզբանե յուրաքանչյուր մարդ ստեղծված է Աստծո պատկերով։ Եվ այս իմաստով, որpեսզի մենք կարողանանք հասկանալ այս պարզ իրողությունը, շատ հստակ է, որ Աստված մեր պատկերացումների համաձայն այնտեղ վերևում իր գահին բազմած տեղյակ է այն ամենի մասին, ինչ որ տեղի է ունենում երկրի վրա եւ մարդկանց կյանքում, մանավանդ յուրաքանչյուր մարդու հոգում ու մտքում։ Աստված տեղյակ է ամեն ինչից։ Բայց մենք միևնույն ժամանակ տեղյակ չենք, թե հոգևոր ոլորտում, այնտեղ երկնքում, որտեղ որ բնակվում է Աստված, ինչ է տեղի ունենում եւ ինչ է կատարվում։ Եվ մենք չունենալով այդ բավականաչափ տեղեկությունն ու գիտելիքը, մենք կտրուկ եւ շատ համարձակ որոշումներ ենք կայացնում ու տեսակետներ ձևակերպում, որ Աստված մեզ լքել է, Աստված չի միջամտում մեր կյանքին եւ Աստված պարզապես անտարբեր է այն դժվարությունների ու փորձությունների նկատմամբ, որոնք տեղի են ունենում այսօր աշխարհում։ Սա պարզապես անհաջող փորձ է մարդու կողմից պատասխանատվությունը իր վրայից Աստծո վրա գցելու։
ասելով, որ Աստված կարող էր այս ամենը ոչնչացնել, Աստված կարող էր վերացնել ամեն տեսակ չարիք ու մեղք եւ փորձություն, եւ մենք շատ ավելի անհոգ կյանքով կարող էինք ապրել։ Բայց իհարկե Աստված կարող է, սակայն մյուս կողմից շատ կարևոր հարց է, մենք էլ ենք դա կարող անել, մենք էլ կարող ենք այդ չարիքը մեր կյանքից վերացնել, բայց ինչու չենք անում։ Գուցե այս հարցի պատասխանը մեզ կբերի մեր երկրորդ հարցի պատասխանին, որովհետև շատ հետաքրքիր պատկեր գոյություն ունի, որpիսի մենք այս հարցը հասկանանք, եթե պարզ օրինակով ձևակերպելու լինենք։ Պատկերացրեք, որ մարդը ուզում է խոսել, օրինակ, օվկիանոսի հատակում ապրող դելֆինի հետ։ Եվ որպեսզի դա անի, մարդը պիտի սուզվի օվկիանոսի հատակը, սովորի դելֆինի լեզուն եւ խոսի նրա հետ։ Սա օրինակի մի մասն է, հարցի մի մասն է, բայց մյուս կարևոր հարցը, թե ինչ պիտի խոսի մարդը դելֆինի հետ։ Արդյոք մարդը նման դեպքում, եթե նույնիսկ ընդունենք, որ սա հնարավոր է, արդյոք մարդը պիտի դելֆինի հետ խոսի ժամանակակից տեխնոլոգիաներից, մեքենաշինությունից, համակարգչից, համացանցից եւ այլն։ Իհարկե ոչ։ Մարդը այս դեպքում դելֆինի հետ ընդամենը պիտի խոսի այն աշխարհի եւ այն միջավայրի մասին, որի մեջ հենց ինքը այդ դելֆինն է, որին ինքը ծանոթ է։ Նույն կերպ պատկերացրեք մարդ եւ Աստված հարաբերությունը։ Երբ որ Աստված երկնքից իջնում է երկիր, Աստված մեզ հետ խոսում է այն իրականության մասին, եւ մենք կարող ենք ընկալել այն իրականությունը, որի մեջ մենք ինքներս ապրում ենք։ Եվ մյուս կողմից պատկերացրեք, թե Աստված ինչ գին է վճարում ամեն անգամ, երբ որ միջամտում է մեր կյանքին։ Իդեմս Քրիստոսի մարդեղության դա արժեցավ հենց իրեն, Քրիստոսի կյանքը։ Եվ կարելի է պատկերացնել, թե ամեն անգամ, երբ որ Աստված իջնում է, խոնարհվում է դեպի մարդը, ինչպիսի սահմանափակումների է ինքը իրեն ենթարկում։ Արդյոք մենք պատրաստ ենք գնահատելու աստվածային սիրո այս դրսևորումը։ Եվ եթե մենք դա կարող ենք անել, այս դեպքում մեզ մնում է ոչ թե քննադատել, թե ինչու Աստված չի միջամտում եւ մեզ չի օգնում, այլ պիտի նայենք մեր հոգուց ներս եւ հասկանանք, որ Աստված խոնարհվեց եւ գավ դեպի մեզ եւ տվեց մեզ բոլոր այն հնարավոր միջոցներն ու հնարավորությունները, որով մենք կկարողանանք ինքներս հաղթահարել չարիքն ու մեղքը մեր կյանքի ընթացքում։ Մանավանդ որ Աստված մեզ տալիս է ընտրության հնարավորություն, բայց պատասխանատվությունը մեր ընտրության հավասարապես Աստված մեզ հետ կիսում է։ Եվ սա շատ կարևոր է մեր հոգևոր կյանքի եւ հոգևոր գիտակցության համար։ Պատկերացրեք պատմության մեջ բոլոր այն դրվագները եւ այն աստվածաշնչյան ճշմարտությունները, որտեղ որ նկարագրվում է, թե ինչ տեղի ունեցավ, երբ որ Աստված միջամտեց շատ ուղիղ կերպով մարդկային կյանքում։ Ջրհեղեղ, Սոդոմն ու Գոմորը։ Հիշեք տարբեր նման արհավիրքներ, որ տեղի ունեցան մարդկային կյանքում։ Արդյոք մենք պատրաստ ենք այսպիսի հանդիպման։ Արդյոք մենք պատրաստ ենք, որ Աստված այս կերպ միջամտի մեր կյանքին։ Հետևաբար այն, որ Աստված միշտ չէ, որ մեզ թվում է, միշտ չէ, որ միջամտում է մեր կյանքում, իրականում սա մարդկային տրամաբանության սխալ դրսևորումն է եւ ձևակերպումն է։ Աստված, ինչպես որ ես արդեն ընդգծեցի, բացահայտվում է մեր մեջ։ Եվ յուրաքանչյուր անգամ, երբ որ նման հարց է առաջանում մեր հոգևոր կյանքի ընթացքում, մեզ համար շատ կարևոր է հասկանալ, թե որտեղ ենք մենք փնտրում Աստծուն, որ չենք գտնում, որտեղ ենք ուզում, որ Աստված միջամտի ու Աստված չի միջամտում։ Եվ եթե մենք նայենք մեր հոգու մեջ, մեր մտքում ու մեր սրտում, մենք կգտնենք այդ հնարավորությունը եւ տալու հնարավորություն Աստծուն բացահայտվելու այս աշխարհում եւ մեր կյանքում։ Ինչպես է Աստված բացահայտվում մեր կյանքում։ Սա էլ հարցի մյուս կողմն է։ Որովհետև մեկ բան է, երբ որ մարդիկ անընդհատ բողոքում են եւ հայտարարում, որ Աստված չի միջամտում եւ Աստված անտարբեր է ու լքել է մեզ, ու այսքան արհավիրքներ ու չարիքներ մեր կյանքում, որ տեղի են ունենում, դրա արդյունքն է։ Դրա հետ զուգահեռ մեզ համար շատ կարևոր է հասկանալ, իսկ ինչպես է, որ Աստված բացահայտվում է ու միջամտում է։ Ինչպես մենք կարող ենք Աստծո ներկայությունը տեսնել։ Ոմանք կարող են ասել, որ
Սուրբ Գիրք ընթերցելով է, որ Աստված բացահայտվում է մեր կյանքում։ Ոմանք կարող են ասել Սուրբ պատարակներին մասնակցությունն է, եկեղեցական կյանքին մասնակցությունն է, ի վերջո հավատքն է, աղոթքն է։ Գուցե այս ամենը հնարավորություններ ու միջոցներ են, որով Աստված բացահայտվում է մեր կյանքում, բայց ամենակարևոր պայմանը, որով Աստված իրականում ներկա է ու բացահայտ գործում է մեր կյանքում, դա սերն ու բարությունն է։ Եթե մենք իրապես կարողանանք սիրով ու բարությամբ կառուցել մեր կյանքը, ուրեմն ամեն վայրկյան մենք կտեսնենք Աստծո բացահայտման եւ Աստծո հայտնության հրաշքը յուրաքանչյուրիս կյանքում։